մշակույթ ունեցող երկու ազգերի հետաքրքրությունը միմյանց հանդեպ նպաստել է հայ և իտալացի զբոսաշրջիկների փոխադարձ այցելությունների քանակի ավելանալուն։ Իմ խոսքերի ճշմարտացիությունը կփաստի Մաուրո Սորենտին, որը ամեն տարի մոտ 500 իտալացի զբոսաշրջիկ է Հայաստան բերում։ Հայաստանում այսքան իտալացի եթե միևնույն վայրում հանդիպեք, կարող եք վստահ լինել, Մաուրոյի մատը խառն է։ Այսօր էլ մենք ենք միացել իտալացիների խմբի, ուղությունը խոր վիրապի վանք։ Պաշտոնական անվանումը Իտալիայի Հանրապետություն, բնակչության թիվը 61 միլիոն է, պետական լեզուն իտալերենն է, հայ-իտալական դիվանագիտական հարաբերությունները 3 տասնամյակից ավելի, իսկ միջմշակութային կապերը դարերի պատմություն ունեն։ Իտալիայի տարածքում հայեր բնակվել են դեռևս հին Հռոմի ժամանակաշրջանից, սակայն հայկական համայնքներ ձևավորվել են հիմնականում 12-ից 18-րդ դարերում և ստվարացել 1915 թվականից հետո։ Իտալացիների Հայաստանում հաստատվելու պատճառներից մեկը հայուհիների հետ ամուսնությունն է։ Գույներ հաղորդաշարի այս թողարկումը Հայաստանում ապրող իտալացիների մասին է։ Մաուրո, եթե չեմ սխալվում, Հայաստանում հաստատվելու հիմնական պատճառը սերն է եղել, կասեք, ինչպես եք հանդիպել ձեր կնոջը, եթե չեմ սխալվում, որպես ուղակի զբոսաշրջիկ պետք է գայիք և արփինեն զբոսավարեր։ Չիստա, ես առաջին անգամ եկել եմ Հայաստան 2016 թիվ ու արդեն իմ գիդեր մի տարի հետո սկսել ենք մեր պատմությունը։ Ինչը գրավեց արդենի մեջ ձեզ։ Մի ատիրադո լասուա դոլչեցա, լասուա… Ինձ գրավել են արդենի մարդկային որակները։ Նա շատ ջերմ մարդ է, ինձ դուր է գալիս, թե ինչպես է նա վերաբերվում իր շրջապատի մարդկանց, իր երկրին և ինձ։ Ամուսնացել ենք 17 թվական ու այդ տարից հետո ես ապրում եմ ստեղ Հայաստանում ու ընկերություն ունենք, տուրիստական ընկերություն ունենք արպինեի հետ ու բերում ենք տուրի իտալացիները իտալիայից Հայաստան։ Հիմնականում իտալացի տուրիստներ եք։ 95% իտալացիներ։ Մաուրո, ասում են, որ հայերն ու իտալացիները նման են իրար շատ, այսքան ժամանակ ապրում եք Հայաստանում, ինչ եք կարծում, նման են։ Այո, բայց հյուսիսային Իտալիա նույն չեն։ Հարավային Իտալիայի մարդիկ են։ Այո, այո, ես Սիցիլիայից եմ ու կարող եմ ասել, որ Սիցիլիացիները ու հայերը նման են։ Ինչով են նման։ Մեզ համար շատ հետաքրքիրա ընկերությունը, ընտանիքը, այդա։ Ես եղել եմ Սիցիլիայում և կառանձնացնեմ շարժու ձևը, կարծում եմ, և Սիցիլիացիները, առհասարակ իտալացիները և հայերը սիրում են այսպես ժեստերով և կրքով խոսել, ճիշտ եմ նկատում։ Ճիշտ բոլոր Հայաստան, Գորիսից մինչև Գյումրի, Լորի, Հաղպատ, Սանահին, Սևանալիչ, որովհետև ինձ համար շատ հետաքրքիրա, որ իտալացիները տեսնում են ամեն ինչ ստեղ, ամբողջ Հայաստան, որովհետև Հիալ Հայաստան, իրական Հայաստան երևանում չի։
Համաձայնեմ ձեզ հետ, համաձայնեմ։ Իսկ իտալացիներին ի՞նչն է գրավում հիմնականում Հայաստանում։ Նորավանքը, նորավանքը, տատև։ Իտալացիները հիմնականում գուրման են, ինչ են ասում մեր հայկական խոհանոցի մասին։ Իտալացիները շատ շատ սիրում են հայ խոհանոցը։ Ա տոլմա ու խորվաց շատ շատ են սիրում ու իհարկե գինի։ Գինի, հայկական գինի։ Ես էլ շատ սիրում եմ հայկական գինի։ Մաուրո, այս հարցը չեմ կարող չտալ։ Ձեր հյուրերին ասում եք, որ Երևանը Հռոմից մեծ է։ Հա, տարիքով։ Այո, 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 միշտ ասում եմ, որ Երևան 30 տարի ամենահին, այո, այո, ավելի հին, քան Հռոմը։ Ես Իտալիայից եմ եւ ընդամենը մի քանի օր է որ Հայաստանում եմ, բայց չափազանց տպավորված եմ Հայաստանով, մարդկանցով եւ բոլոր այն վայրերով, որ այցելել ենք։ Իսկ հայկական խոհանոցն ու հայերի ճպտերեսությունն ուղակի գերել են ինձ։ Vengo dall'Italia, vengo da Roma. Դեռ մի քանի օր է որ Հայաստանում ենք եւ այցելելու շատ վայրեր կան ծրագրում։ Բայց ինչ էլ որ արդեն տեսել եմ, չափազանց տպավորիչ էր։ Արդեն հասկացել եմ, որ մեծ տպավորություններով եմ գնալու Հայաստանից։ Իսկ հայերի հյուրընկալությունը, վերաբերմունքը ուղղակի սիրտ են գրավում։ Non può essere l'età. Հայկական տարբեր բուհերում եւ ուսումնական կենտրոններում կարելի է իտալերեն ուսումնասիրել։ Տարբեր հայկական պարախմբերում տարանտելա պարել սովորել։ Իտալական պիցան, պաստան, լազանյան Երևանում հենց իտալական ռեստորաններում կարելի է փորձել։ Իսկ մոցարելայի, ստրաչատելայի եւ բուրատայի գաղտնիկները մերին գիտի։ Նա իր ամուսնու Անջելո դի Մաուրոյի հայրենիքում է սովորել եւ խոստացել է այսօր մեզ էլ հյուրացիրել։ Բարև ձեզ Մերի, բարև ձեզ, պարոն Անջելո։ Ինձ պատմել են, որ Հայաստանի ամենաթարմ եւ համեղ մոցարելան հենց դուք եք պատրաստում։ Դրա համար ես երկար ճանապարհ եմ կտրել ու անցել այն փորձելու եւ տեխնոլոգիային ծանոթանալու համար։ Գնանք։ Գնացինք։ Շնորհակալություն։ Պարոն Անջելո, ինչպե՞ս է կյանքը Հայաստանի գյուղում Հռոմից հետո։ Շատ լավ։ Հռոմի ճարտարապետությունը չեք կարոտում։ Շատ-շատ։ Անհնար է չկարոտել Հռոմի ճարտարապետությանը, որտեվ Հռոմը շատ գեղեցիկ է, բայց դե մեր Հայաստանն էլ վատը չի։ Հաստատ, մանավանդ ձեր այգին, ձեր տնտեսությունը, պարի արտադրությունը։ Շնորհակալ եմ։ Մերի Բեբեկյանն ու Անջելո դի Մաուրոն իրենց հարազատների միջոցով են ծանոթացել։ 5 տարի Իտալիայում ապրելուց հետո որոշել ու Հայաստան են եկել։ Այսօր իտալական պանիրների փոքրիկ արտադրություն են հիմնել Կոտայքի մարզի Կամարիս գյուղում։ Մերի ձեր ամուսինն ինձ պատմեց, որ ձեզ նման բուրատա պատրաստող Հայաստանում չկա ուղղակի։ Այս պահին այլ պանիր եք ոնց հասկանում եմ պատրաստում, կպատմեք ինչ է։ Սա պաստա պիլատես տեսակի պանիրների, կոնկրետ մոցարելա տեսակն է։ Բուրատան նույնպես պատրաստվում է այս նույն կալիատայից, բայց մի քիչ ուրիշ ձև։ Հիմա ես պատրաստում եմ մոցարելա, արդեն կալիատան պատրաստ էր։ Թթվայնությունը իր արդեն հասել էր իր սահմանին։ Մի փոքր ավելացնում եմ աղ, մի փոքր, որտեվ իրանք ընդհանրապես անալի պանիրներ են, այո, բայց Իտալիայում այսպես սովորացել են, որ
եւ իրան մշակում եմ ջրի համապատասխան տաք ջերմաստիճանով։ Այս տեսակի պանիրները, որոնք որ պահանջում են ձեռքի մշակում, պարզապես անհնար է պատրաստել ձեռնոցներով։ Դրա համար ես նախորոք ամբողջ սպիրտով մշակում եմ եւ հետո նոր անցնում, որտեւ ես հիմա ձեռքով պետք է աշխատեմ ու զգամ պանիրը։ Մերի, իսկ որտեղ եք սովորել իտալական պանիր պատրաստելու տեխնոլոգիան։ Քանի որ ես երկար տարիներ բնակվել եմ Իտալիայում եւ հատկապես Պուլիա շրջանում, որը որ մասնագիտացված հենց պանիրների, այնտեղ պանրագործների ընտանիք կար եւ ես սովորել եմ իրանց մոտ։ Ես անհամբեր եմ փորձել մանավանդ որ տեսա թե ինչպես է պատրաստվում, ինչ թարմ մոցարելա է հենց հիմա սեղանին դրված։ Անկեղծ շատ համեղ է եւ շատ թարմ է։ Ես Իտալիայում եղել եմ մի քանի անգամ եւ շատ հաճախ եմ այնտեղ փորձել մոցարելա, բայց այս թարմության մոցարելա ես երբեւե դեռ չէի փորձել, որ անգամ թեթև կաթի համն է գալիս։ Պարոն Անջելո, ինչպես կգնահատեք Մերի պանիր պատրաստելու հմտությունները։ Դամ էլ մաքսիմում։ Մաքսիմում։ Մաքսիմում, չէ։ Իսկ Մերի պատրաստած որ պանրի տեսակն եք ամենից շատ սիրում։ Մոցարելա։ Իրանք մոցարելան օգտագործում են մսով պատրաստվող պոլպետների մեջ, այսինքն կոտլետի մսային։ Ինչ պատկերացնում եք պաստայի ամեն ճաշատեսակի մեջ իրանք ունեն մոցարելա։ Պարոն Անջելո, հայկական խոհանոցից ինչ ճաշատեսակ եք սիրում։ Խորված։ Խորված։ Լավ, հիմա անդրադառնանք ձեր պատմությանը։ Ես գիտեմ, որ ձեր հարազատների շնորհիվ եք դուք ծանոթացել, կպատմեք ձեր պատմությունը։ Մեսան ավակ որդիս ռեստորան ունի Սանկտ Պետերբուրգում։ Իրա տղան եւ մամայիս քերու տղան այդտեղ ընկերներ են Սանկտ Պետերբուրգում եւ այդպես որոշեցին, որ պետքա իրանց Անջելոյի համար հայկին գտնեն։ Կարծում եմ ուրիշ պայմաններում անկեղծ ես չի համաձայնվի, բայց այն իրավիճակը, որ տիրում էր այդ պահին իմ կյանքում, եւ ինձ իրոք են, որ օդի ու ջրի պես անհրաժեշտ էր իրավիճակ փոխել, նորություն, ինչ որ մի սենց կյանքի ընկեր երևի գտնել, կարդինալ փոփոխություն էր պետք։ Եվ ես համաձայնվեցի։ Այդպես իմ համաձայնվելուց հետո իմ համար էս փոխանցեցին եւ մենք սկսեցինք իրար հետ հեռախոսով զրուցել, հետո անցանք ինտերնետին։ Այդպես մենք որոշեցինք, որ մենք կարող ենք ամուսնանալ։ Մերի, ինչ առանձնահատկություններ ունեն իտալացիները։ Ինձ համար առաջին նորից շոկային առանձնահատկությունը է իտալացիների, որ մենք ոնց է սովորաբար, չէ՞, որ ճանաչում ենք իրար կամ հանդիպում ենք, ասում ենք ողջույն Դիանա ջան, ինչպես ես, այսպես իրանց մոտ, երբ որ իրանք հանդիպում են, ու կապ չունի, որ ընկերներ են, մտերմիկ են, ուղղակի կարող են այդպես առաջին հարցը որ կտանք, ասեն ինչ ես կերել կամ ինչ ես պատրաստվում ուտել այսօր կամ երեք։ Ես միշտ զարմացած նայում եի, ասում եի, բայց ինչի՞ չեք հարցնում, ո՞նց եք։ Ասում էր՝ դա է մեզ համար կա, որտեղ ուտելիքը իրանց համար շատ կարևոր է, ոչ թե որ իրանք շատ ակեր են, այլ իրանց համար խոհանոց դա կուլտուրա է։ Այո, առանձնահատուկ տեղ ունի։ Առանձնահատուկ կուլտուրա է։ Իրանց համար այս պանիրը, երբ որ դու ձեռքով դուք տեսակ, չէ՞, ես ոնց եմ մշակում։ Այդ ամեն մի շարժում, այդ մշակումը, այդ դա իրանց համար կյանք է։ Իտալական մյուս պատմության հետքերով հաջորդ հանդիպմանն եմ շտապում։
Կամիլո Բիանկո Ֆիորեն այստեղ հայրին իտալերեն է սովորեցնում, իսկ Հայաստանում հաստատվել է հայուհու հետ ամուսնությունից հետո։ Այսպես է սկսվում իտալացու սովորական առավոտը։ Կորնետո է կաֆե։ Հունվար, ջենայո։ Febbraio, Petrivar, febbraio. Mart, marzo. Marzo. Oh. April, aprile. Agosto. Settembre, ottobre. Novembre. Դիցեմբրը, ապրես։ Կամիլո, ես հետևում եի ձեր դասի ընթացքին եւ հիմա կխնդրեմ ինձ էլ մի քանի բան սովորեցնես, լավ։ Շատ լավ։ Նույնիսկ գրել կարող եմ գրել, կարող եմ օգտագործել այս գրատախտը, գրատախտակը։ Օրինակ, բարև, ասում են ciao։ Ciao։ Այսինքն բարև կամ հաջող։ Come stai? Ինչպես ես? Ինչպես ես? Կարելի ասել ուղակի բենը, այսինքն լավ։ Կամ sto bene. Sto bene նշանակում է լավ եմ։ Sto bene։ Կամիլո, իսկ որ լեզվան տանիքին է պատկանում իտալերենը։ Իտալերենը պատկանում է ռոմանական լեզուներին։ Ու բաց իտալերենից կա նաև ֆրանսերենը, իսպաներենը, պորտուգալերենը եւ ռումիներենը։ Ethno colori. Ethno colori. Շատ լավ է հնչում։ Colori նշանակում է գույներ, հենց։ Կամիլո, հիմա ես փորձեմ առանց գրատախտակին նայելու փոքրիկ երկխոսության մեջ մտնեմ քեզ հետ, լավ։ Ciao Camilo. Ciao Diana. Como estás? Non è come estás, si dice come stai. Come stai? Bene, grazie. Tu come stai? Bene, grazie. Che hai fatto di bello oggi? Այ այդտեղից էլ չեմ կարող ոչինչ ասել։ Այսինքն Այսինքն այսօր ինչ եք արել։ Դե Դիանա ջան, եթե ցույց տաք, ցանոթացնեմ իմ կնոջդ Նարինենա։ Բարև ձեզ, շատ հաճելի է։ Բարև ջան, նմանապես։ Շնորհակալություն հյուրընկալելու համար մեզ։ Միշտ պատրաստ եմ։ Եվ բարի ախորժակ, բոն ապետիտո, ինչ ասեմ։ Բարի ախորժակ, շնորհակալություն։ Կամիլո, սա յուրահատուկ պաստա է, յուրահատուկ բաղադրատոմսունի։ Դա ամենատասական պաստա է, կոչվում է սպագետի։ Իհարկե, կա մարդ, որ ընդհանրապես չգիտի գտալով ոնց են ուտում։ Ես մի քանի մարդ գիտեմ, որ առանց գտալի ուտում է, բայց ես օրինակ ու իմ ընտանիքը ուտում ենք գտալով։ Այստեղ մի քիչ կարող եք խառնել, եթե ուզում եք, այստեղ նաև կա պանիր, գրանապադանո։ Անպայման, այ գրանապադանո շատ եմ սիրում, հիմա կավելացնեմ։ Իսկ սոուսի մասին ինչ կասես։ Սոուսը ես եմ սարքել, սոուսը կոչվում է ռագու ալա բոլոնեզե։ Ռագու, այսինքն ես այստեղ ինչ եմ պատրաստել, ես տոմատի սոուս, լոլիկի սոուս, տավարինիս, հետո մի քիչ կարմիր գինի ավելացել եմ։ Այո։ Դե Կամիլո, խնդրում եմ պատմեք, ինչպես հայտնվեցիք Հայաստանում, ինչու որոշեցիք մնալ այստեղ։ Ու պատմությունը բավականին երկար է, որովհետև իմ արկածները Հայաստանում սկսել են 2011 թվականին։ Լիքը տարի առաջ, 13 տարի առաջ պատահական ստացվել ինտերնետով։ Իմ ընկերներից մեկը Facebook-ի, ու տենց վիրտուալ ընկերը ասենք Ուկրաինայից, մի անգամ պատմել է Հայաստանի մասին, հայերի մասին, ես էլ տենց կարդում եմ իր նամակները ու փորձում եմ հասկանալ ինչի մասին է խոսքը, որովհետև ես այն ժամանակ Հայաստանի մասին ոչ մի բան չեմ լսել։ Ես այդ ժողովրդին չէի ճանաչում, բայց մի անգամից հարցնում է այդ ընկերը, արդյոք ուզում ես ցանոթացնեմ իմ ընկերների հետ։ Ես ասացի, հա, ինչի՞ չէ, ուզում եմ, դե ես այդ ես օրինակ բաց մարդ է, ընկերասեր ու ուզում եմ շփվեմ նոր մարդկանց հետ, հատկապես նոր ազգերի հետ,
եղել է, որ տենց սկսել ենք պատ խոսա, ու սկսել ենք ընկերանալ, դե այն ժամանակ չէի խոսում հայերեն։ Իսկ հիմա ուղղակի հրաշալի եք խոսում, դա էլ կպատմեք ինչպես սովորեցիք։ Իսկ ես հիմա հայերեն եմ խոսում այնքան լավ, որ նույնիսկ սկսել եմ աշխատել, ու Իտալիայում աշխատում էի փախստականների հանձնաժողովում որպես թարգմանիչ, իսկ այն ժամանակ ես նույնիսկ բարև չէի կարող ասել։ Ես այն ժամանակ հայերի հետ խոսում էի ռուսերեն, որտեղ այն ժամանակ ավելի լավ խոսում էի ռուսերեն, քան հայերեն։ Հիմա հակառակն է։ Քանի լեզու գիտեք։ Մի աշխարհ։ Մի աշխարհ։ 8։ Հա, մի 8 կամ 7 լեզու։ Որոնցից մեկը հենց հայերենն է, ռուսերեն, իտալերեն, իհարկե լեհերեն, իսպաներեն, գերմաներեն ու ֆրանսերեն ես սովորել եմ մենակ դպրոցում, բայց հեշտ է ստացվել սովորել եմ, որտեվ գերմաները մի քիչ մնա անգլերեն, ֆրանսերենը, իտալերենի, ռուսերենը լեհերին մնա, ու դրա համար ես կուտակել եմ այդ լեզուները, ու ավելի հեշտ են սովորել, քան թե օրինակ հայերենը, որովհետեւ հայերենը, որովհետեւ ես հայերենը զերոից եմ սկսել, իսկ այդ մնացած լեզուները ռուսերեն, գերմաներեն, ու արդեն ինչ որ տարական գիտելիք ունեի։ Պապաս ինձ չի ասել մնաստե, չպեչ, ասում է, եթե այնտեղ աշխատավարձը լավ է, գնա։ Մաման չէդ կաներ, նու անհանգիստ էր, բայց ասել վերջի վերջո, եթե զգում ես, որ Հայաստանում լավ է, գնա։ Իմ իրերը հավաքել եմ ճամպրուկիս մեջ, ասել եմ բոլորին հաջողություն ձեզ, ու ստեղ եկել եմ մինչև հիմա։ Հիմա այստեղից Նարինե ջան, խնդրում եմ դու շարունակիր, թե ինչպես հանդիպեցիք, ինչպես ամուսնացաք։ Կամիլոն միշտ ասում է, որ Հայաստանի հետ կապված ինչ-որ կախարդություն է զգում իր վրա, ու ես դա բացատրում եմ նրանով, որ ինչ-որ ճակատագիր էր, որ մենք պիտի ուղղակի հանդիպեինք, քանի որ, չգիտեմ, իմ ազգի մեջ չէի գտնում մարդ, ով իսկապես ինձ կհասկանա ու կլինի համապատասխան, ցավոք սրտի, քանի որ ես միշտ մտածել եմ, որ ես անպայման պիտի հայ տղա ընտրեմ, բայց ճակատագիրը այսպիսինն էր, ու ես չեմ դժգոհում, տեսնում եմ հաղորդում, որ ինչ-որ տղա է, որ գիտի հայերեն, ասեցի շատ լավ, շատ լավ, հետաքրքիր է, ես էլ ինչ-որ խաղ էի ուզում ստեղծել, որ տարբեր լեզուներ են պետք, ասեցի գրեմ, համել ասեց Հայաստանում մենակ եմ, գուցե ինչ-որ բանով օգտակար լինեմ։ Գործնական բնույթով հանդիպում ենք, նստում ենք, բայց հենց այդ օրը, որ մենք հանդիպել ենք ինչ-որ գործից խոսելու, միանգամից սրճարանում տես մի 6 ժամ զրուցում ենք, հետո դուրս ենք գալիս քայլելու, հաջորդ հանդիպման ասում ա, կգաս էլի հանդիպենք, բայց ես զգում եմ, որ արդեն ինչ-որ անձնական վիճակներ ա գնում, ու հետաքրքիրը հենց էդ էր, ինձ թվում ա ճակատագիր էր։ Երկու հինավուրց մշակույթ ունեցող ժողովուրդների հարաբերությունների մասին էին էթնոգույների հայ-իտալական պատմություններն այսօր։ Իսկ թե որ համայնքում կհանդիպենք հաջորդիվ, կիմանաք մեկ շաբաթից, բաց չթողնեք, կհանդիպենք։